Նախ ողջունում եմ բոլորիդ, շնորհակալ եմ շատ ձեր ներկայության համար, մեր հետ հավասար պայքարում եք ձեր աշխատանքի համար, շատ շնորհակալ եմ, լավ ա, որ այսօր եղանակը բավականին լավ ա, դրական ա տրամադրված մեր հանդեպ։ Նախ ուզում եմ նշեմ, որ արդեն 9-րդ ամիսն է, ինչ Սամվել Կարապետյանը, ապագա վարչապետ Սամվել Կարապետյանը գտնվում է ապօրինի կալանքի տակ եւ այսօր հերթական դատական նիստն է ապօրինի կալանքը երկարաձգելու հարցն է քննարկվում արդեն իսկ այս պահին։ Ուզում եմ նշեմ, որ մեր այսօրվա պայքարը, առհասարակ մեր պայքարը ոչ մի քաղաքական, այս պահին ներքաղաքական ոչ մի բանի դեմ չենք պայքարում։ Մեր պայքարը ազգային պայքար է, մեր պայքարը ազգային արժեքների վերականգնման եւ ազգային արժեքների պահպանման պայքար է։ Ես ավելի քան համոզմունք ունեմ, որ շատ շուտով ունենալու ենք ուժեղ Հայաստան եւ ուժեղ վարչապետ Սամվել Կարապետյան։ Պարոն Ալեքսանյան, հաշվի առնելով, որ դաշտ է նետվում բազմաթիվ ինֆորմացիոն հոսքեր, թե Ռուսաստանից հեսա ընտրողներ են բերում, որ քվեարկեն Սամվել Կարապետյանի օգտին, կխնդրեմ այս մասով ձեր պարզաբանում, եւ Փաշինյանը վերջին ճեպազրույցում վստահություն հայտնեց, որ ռուսաստանաբնակների մեծ մասը ՔՊ-ի օգտին է քվեարկելու։ Ինչ կասեք այդ վստահության մասին։ Տեսեք, վստահությունը որտեղից է գալիս մեր, արդեն երկար ամիսներ է, ինչ պտտվում ենք ամբողջ Հայաստանի Հանրապետությունով մեկ, այցելում ենք մարզեր, մեր հայրենակիցների հետ շփվում ենք, մեր ունեցած վստահությունը, մեր ունեցած պատկերացումները հողի վրայի ռեալ մարդկանց հետ շփումների արդյունքում ձևավորված վստահություն է։ Այսքանը։ Արտաքին հետախուզության ծառայության հայտարարությանը ծանոթացել եք եւ նաեւ զուգահեռաբար այլ պաշտոնական ինչ-որ մեկնաբանություններ, հաղորդագրություններ են լինում, թեև անուն, հասցե հստակ չի նշվում, ամեն դեպքում ակնհայտ է, որ ձեր ուժին նկատի ունեն եւ նաեւ Ռուսաստանի Դաշնության հետ կապերին այսպես մեջ են կասկածում։ Եկեք թույլ տաք ձեզ այս անգամ մի քիչ հումորով արձագանքեմ, կհիշեք մի անեկդոտ կար այսպես, որ ասում էր՝ դուք էլ ասեք, լրիվ այդ պատմությունն է, անկեղծ ասած, ու չեմ կարծում, որ մեկնաբանությանս արժանի որևէ հայտարարություն են Լավ, այս հայտարարություններին գործողություններ ենթադրելի է, որ շարունակել են, ինչպես եղավ Մոլդովայում, չնայած Փաշինյանն ասել է, այստեղ լինելու է հայկական սցենար, ամեն դեպքում կանխատեսելի է, որ այս հայտարարությունները ուղղակի չեն արվում, արվում են ինչ-որ հիմք պատրաստելու համար։ Ինչպես եք պատրաստվում հաղթահարել այս բարիերը, ինչպես եք պատրաստվում այս հիբրիդային գործակալների որսի անվան տակ պայքարը։ Մեր հայրենիքի հենասյունը մեր հայ ժողովուրդն է, մեր ժողովուրդն է եւ մեր ժողովուրդը իր որոշմամբ եւ մեր ժողովուրդը իր քայլերով կտանի ուժեղ Հայաստան, իսկ ինչ վերաբերում է մնացած փոքր փոքրիկ որոշակի պլանավորված կամ իրենց կողմից պլանավորվող, ինչպես դուք եք նշում, այդ քայլերին, ձեզ հավաստիացնում եմ, որ ամեն ինչ կարգին է, ամեն ինչ լավ է լինելու։ Այսինքն դուք կասկածներ չունեք, որ այս պետական մարմնի հայտարարությունը ուղղված է ձեզ եւ փորձում են հող նախապատրաստել ձեր կուսակցության ձեր հնարավոր գործողությունները իրականացնելու։ Հավաստիացնում եմ ձեզ, որ ամեն ինչ շատ լավ է, բոլոր սցենարները որ է հաշվարկել մեր թիմի կողմից հաշվարկված են, ինչպես տեսնում եք եւ ինչպես գիտեք, թիմում ունենք շատ շատ պրոֆեսիոնալներ եւ հավաստիացնում եմ ձեզ եւ մեր հանրությանն էլ ասում եմ, հանգիստ եղեք, ամեն ինչ շատ լավ է լինելու, շուտով ունենալու ենք ուժեղ Հայաստան։ Վարչապետի թեկնածուն։ Ինչ։ Ով է ձեր անցումային վարչապետի թեկնածուն։ Մեր վարչապետի թեկնածուն Սամվել Կարապետյանն է։ Պարոն Ալեքսանյան, եթե այնուամենայնիվ կա բացասականություն եւ այսօր դատարանը խափանամիջոցի փոփոխություն չանի, պարոն Ալեքսանյանը, պարոն Կարապետյանը մնա կալանքի տակ, ինչպես եք պատկերացնում առանց նրա քարոզարշավը եւ դա արդյոք չի ազդի բացասաբար։ Ինչպես տեսնում եք, Սամվել Կարապետյանը այնպիսի թիմ ունի ձևավորած, այնպիսի ուժեղ թիմ ունի ձևավորված, եւ հիմա քաղաքական թիմն է ձևավորվում այդ նույն հիմքի վրա, որ այս 9 ամիսների ընթացքում ինչ ապօրինի կալանքի տակ է նա գտնվում, իր բիզնեսները շարունակում են աճել։ Դա Սամվել Կարապետյանի ստեղծած, Սամվել Կարապետյանի կառուցած սխեմայով, կառուցած պրոֆեսիոնալներով թիմն է։ Եվ մենք շարունակում ենք շատանալ պրոֆեսիոնալներով, շարունակում է մեր թիմը համալրվել պրոֆեսիոնալներով։ Մենք ամեն ինչից անկախ ավելի քան վստահ ենք, որ շատ շուտով Սամվել Կարապետյանը կլինի մեզ հետ։ Պարոն Սուքիասյան, ասացիք բոլոր սցենարները Ալեքսանյան։ Ալեքսանյան։ Ես Սուքիասյան ընկեր ունեմ, չեմ նեղանա։ Բոլոր սցենարների այսպես ունեք, հա, ձեր ինչպես եք արձագանքելու։ Օրինակ քննարկվում է նաև կուսակցություն չգրանցելու հարցը, եւ օրակարգում նման խոսակցություններ կան։ Այս մասով սցենար ունեք, այդպիսի ինչպես եք արձագանքելու։ Նարեկ ջան, բոլոր հնարավոր սցենարները հաշվարկված են։ Հավաստիացնում եմ, որ մեր հայրենակիցները կարող են մաքսիմում հանգիստ լինել, որ որևիցե զարգացման պատրաստ ենք մաքսիմում ուժով։ Երբ ի վերջո հայտնի դարձավ, Սամվել Կարապետյանը կարող է հանրային խոսքով ուղերձով հանդես գալ, քանի որ փաստաբան ասում մինչև վերջին շրջանում, հա, իրավապահները այդ կառույցներից արձագանք չկա, որ կարող է, բայց երեկ Նիկոլ Փաշինյանը տեսանք, որ բոլորովին այլ բանի մասին է խոսում, անգամ պատրաստվում էր հեռախոս նվիրել այս մասով ինչպես, թեև ձեր գործընկերները այսօր հեռախոս նվիրեցին Նիկոլ Փաշինյանին, բայց ձեր տեսակետը։ Հա, հուսամ Նիկոլ Փաշինյանի նվիրած մեր հեռախոսը տեղ կհասնի ամեն ինչից անկախ։ Մեր մասով կարողանան, ես ինչքանով գիտեմ, գրություն ենք ուղարկել պարզաբանման համար օրենքի կետով, արդյոք իրավունք ունի Սամվել Կարապետյանը տեսաուղերձ հղելու հայրենակիցներին, եթե չեմ սխալվում, այդպես էլ հավուր պատշաճի պատասխան չենք ստացել։ Պարոն Ալեքսանյան, միջազգային իրավապաշտպանները մոնիտորինգի նախնական գնահատականներով էին հանդես եկել, անդրադարձել էին նաև Սամվել Կարապետյանի կալանավորման դրվագին։ Այս ընթացքում այլ միջազգային կառույցների հետ ինչ շփումներ եք ունեցել, ինչ արձագանքներ ունեք և նաև Հայաստանում գործող միջազգային կառույցները նկատի ունեմ, դեսպանատներ և այլն։ Մեր ներողություն, քիչ առաջ կա։ Էլի առաջ կա։ Շատ լավ։ Մեր էլի կամ առաջ, շատ լավ ցույց։ Սարա ջան, մեր կոլեգաները ակտիվ աշխատում են բոլոր կառույցների հետ, բավականին ջերմ և լավ կառուցած հարաբերություններ ունենք, շարունակում ենք այդ հարաբերությունները ավելի լավացնել և հողի վրա մեծ աշխատանքներ են կատարվում։ Պարոն Ալեքսանյան, մեր Արձագանքների մասին այս պահին դեռ չեմ խոսի։ Մեր իշխանական ԶԼՄ-ները տարածում են, որ դուք ամսական 120-ից 150 հազար դոլար եք ծախսում ֆեյքերի համար։ Սա խոսում են մի իշխանության ներկայացուցիչները, որոնց այդ ֆեյքերի գործարանի ազդեցությունները ակնհայտորեն տեսնում ենք։ Ինչ կասեք ընդհանրապես ֆեյքեր ունենալու հետ կապված ձեզ ուղղված մեղադրանքների մասին։ Ամեն ինչից անկախ ուզում եմ ասել, որ մենք հայերս շատ իսկական, շատ լավ ազգ ենք և վաղ թե ուշ այս ֆեյքամոլությունը պետք է վերանա Հայաստանից։ Ինչ վերաբերվում է ֆեյքերին, կուզեմ ասեմ, որ այդ ֆեյքերով տառապողներն իրենք են և իրենց բազմահազարանոց ֆեյքերի բանակի վրա իրենք ծախսում են մեր տատիկ պապիների թոշակների գումարները, վատնում են պետբյուջեն քոմենտ գրողների վրա։ Պարոն Ալեքսանյան, շատ է Իսկ ինչ վերաբերում է, ներողություն եմ խնդրում, իսկ ինչ վերաբերվում է մեզ ուղղված հարցին, իբր թե մենք ունենք ֆեյքեր, մենք չունենք ֆեյքեր, մեր աջակիցները իրական մարդիկ են, մեզ լայք դնողները իրական մարդիկ են և փողոցում, Երևանում, մարզերում մեզ հանդիպող և մեզ ժպտացող մարդիկ իրական մարդիկ են և իրենց մարզային այցերի նման նույն մարդիկ բոլոր տեղերում չեն կրկնվում և ինչ որ ձևավորված, ինչ որ արհեստական ժպիտներ, արհեստական հարցեր չեն ձևավորվում։ Մենք շփվում ենք մեր հայրենակիցների հետ, իրական մարդկանց հետ, իրական մարդկանցից լսում ենք իրենց խնդիրները և պատմում ու ներկայացնում ենք մեր ծրագրերը տնտեսական, թե ինչ են ունենալու իրանք 3 ամիս հետո։ Իհարկե։ Պարոն Ալեքսանյան, մեր իշխանական թևից նաև այսպիսի կարծիքներ են հնչում, որ դուք ձեր աջակիցներին գումարով եք հավաքում և այդ տեղեկատվությունը ճիշտ ժամանակին, ճիշտ պահին օգտագործելու են ձեր դեմ։ Լիա ջան, տեսեք։ Առնվազն ամբողջ իրավապահ համակարգը հիմա ուշի ուշով հետևում է ձեր բոլոր քայլերին։ Ես շատ ուրախ եմ, որ իրավապահ համակարգը ուշի ուշով հետևում է, ցավոք սրտի այս մարդկանց իրենց իրական գործից կտրել են և առավոտից իրիկուն մեզ են հետևում մեզ մարդիկ, իրանց բան ու գործը թողած իրական, այդ իսկ պատճառով էլ հավանաբար Հայաստանում շատ խնդիրներ են առաջացել և շարունակում են առաջանալ, հանցագործությունների թիվը աճել է։ Ինչ վերաբերում է մարդկանց, Լիա ջան, գիտեք ոնց ասեմ, հավանաբար այս մարդիկ ինչ որ հետ են վարժվել, հավանաբար այս մարդիկ վաղուց չեն տեսել, թե ինչպես է լինում, որ իրական մարդիկ աջակցում են իրական մարդկանց, ոնց են հույսով և հավատով կանգնում ուժեղ առաջնորդի կողքին առանց որևիցե սպասման, սպասումն ու հույս ու հավատն է ուժեղ առաջնորդի, ուժեղ Հայաստանի իրական և երկարաժամկետ խաղաղության։ Գումար չեք բաժանում։ Հավաստիացնում ու համոզված ասում եմ ձեզ, որ որևիցե դեպք չի կարող լինել, եթե իհարկե դա ԱԱԾ-ի Գևորիկի պատմությունը չի, այստեղ իրական մարդիկ են հավաքված և հավաստիացնում եմ ձեզ, չգիտեմ, տեսնում եմ, որ բազմահազարավոր մարդիկ են դեռ գալիս, չգիտեմ դեռ ինչքան կգան, բայց հավաստիացնում եմ, որ հարյուր հազարավոր մարդիկ սրտանց ցանկություն ունեն լինելու այստեղ, բայց էկրաններից այն կողմ են, առիթից օգտվելով ողջունում եմ բոլորին։ Պարոն Ալեքսանյան, փորձ արած քաղաքացին ինչ կապ ուներ ձեր։ Դե ինչպես նկատեցիք, մեր Facebook-յան էջերում կատակի տվեցինք և անցանք առաջ, ով ինչ անի պետք է ասեն Սամվել Կարապետյանի աջակիցներն են, դե թեման Անցնող 8 տարվա ընթացքում անդադար խոսում են իշխանության քաղաքական պատասխանատվության, բայց նաև հաշվի առնելով այն հայտարարությունները, որ իշխանությունը ամենօրյա ռեժիմով օրենքներ է խախտում, այդ թվում և սահմանադրական, իրավական պատասխանատվություն լինելու է հունիսի 7-ից հետո, եթե օրինակ իշխանության գա ձեր ուժը։ Հունիսի 8-ին սկիզբ է դրվելու ուժեղ առաջնորդով, վարչապետ Սամվել Կարապետյանով, ուժեղ Հայաստանի սկզբին։ Ես բազմիցս ասել եմ, հիմա էլ ևս կասեմ, որ այդ օրվանից սկսած ամեն ինչ լինելու է իր տեղում։ Օրինակ ներկա ՔՊԱ-ականներից կլինեն մարդիկ, ովքեր ճաղերի հետևում կլինեն։ Թույլ տաք ասեմ, այդ օրվանից սկսած Հայաստանում լինելու է անկախ դատարան, Հայաստանում լինելու է անկախ իրավական համակարգ, և ձեզ հավաստիացնում եմ, որ անկախ դատարաններն ու անկախ աշխատող իրավական համակարգը կորոշի, ով և ինչ կերպ պիտի պատժվի։ Եթե կլինեն նմանատիպ մարդիկ, հավաստիացնում եմ ձեզ, որ օրենքի ամբողջ խստությամբ պատասխան կտան առավել ևս դավաճանները։ Պարոն Ալեքսանյան, իսկ ինչ կասեք ամերիկյան միջազգային ինստիտուտի հարցման մասին, Այն որը նույն Ալեն անեկդոտի Սիմոնյան պատմությունն է։ Հա, դուք էլ Դե դուք էլ ասեք, հա։ Մի հատ խնդրում, խնդրանքս Այսինքն ներողություն, լուրջ չեք Վահե ջան։ վերաբերվում, որ 6% են տվել Անկեղծ, անկեղծ, հրավիրում եմ ձեզ, երբ ուզեք, երբ ուզեք, ես կհարմարվեմ, հրավիրում եմ ձեզ բոլորիդ միասին, ինձ հետ միասին գնանք մարզային այցերի, գնանք մտնենք քաղաքներ, գյուղեր, շփվենք մարդկանց հետ, ինքներդ կարծիք կազմեք։ Դուք ինչքան եք հաշվել, պարոն Ալեքսանյան, ինչքան եք հաշվել։ Ներկայացրեցինք այս վերջերս, թվեր այս պահին անգիր չեմ հիշում, որովհետեւ մեկը կարող է 50 քանից էր, մեր թվեր չեմ հիշում։ Պարոն Ալեքսանյան, իշխանական Հավաստիացնում, դե շատ լավ թվեր ունի։ Իշխանական հնարավոր է իշխանություն փոխել Հայաստանում։ Գնում ենք օրինական, գնում ենք սահմանադրության և օրենքի ճանապարհով, գնալու ենք մինչև վերջ, իսկ այդ մինչև վերջը ուժեղ Հայաստան Ամեն անգամ, ունենալն երբ է։ Նիկոլ Փաշինյանի թիմը հաղթանակ է տանում, ընդդիմադիր դաշտից ասում են, որ կեղծվել են ընտրության արդյունքները։ Լիա ջան, այս սովորական ընտրություններ չեն, ինչպես բոլորդ հասկանում եք, և մեր հանրությունն էլ հստակ գիտակցել է, որ այս սովորական ընտրություններ չեն, նմանատիպ ընտրություններ Հայաստանում չեն եղել, այս ընտրությունները ճակատագրական են Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության պետականության, մեր դրոշի և մեր զինանշանի ու առհասարակ մեր բոլորիս համար։ Փաշինյանն Նենց որ, նենց որ, պետք է նենց ընտրություն որ, լինի։ թույլ տաք ավարտեմ, նենց որ հայրենակիցներիս կոչ եմ անում, որ ամսի 7-ին բոլորը գնան ընտրությունների և մասնակցություն ապահովեն, մաքսիմում մասնակցություն ապահովեն ընտրություններին։ Գնացեք, ընտրեք, ում ուզում եք, մենք ձեզ ներկայացնում ենք մեր ծրագրերը, մենք ձեզ հստակ ցույց ենք տալիս ինչ եք ունենալու վաղը, եւ մեր անցած ճանապարհն է ցույց է տալիս, որ մենք մեր խոսքի տերն ենք, մենք անելու ենք ինչ որ ասել ենք, անելու ենք ավելի շատ, գնացեք ընտրության։ Պարոն Ալեքսանյան, իշխանությունն անընդհատ են թեզն է շրջանառում, որ դուք վերջում միանալու եք այս կամ այն ուժին, օրինակ Ռոբերտ Քոչարյանի անուն են տալիս, ձեր ձայները տալու եք իրեն, ձեր վարչապետի թեկնածուն ինքն է լինելու։ Կարող եք հստակ հայտարարել, որ այդպիսի բան չկա, կամ եթե կա, ասեք ոնց։ Ես չգիտեմ էլ ոնց խոսենք, հասկանում եմ, Վահե ջան, բայց մենք չգիտենք էլ ոնց խոսենք, բազմիցս հայտարարվել է եւ բազմիցս ինքներդ ձեր հարցը ուղղել եք պարոն Նարեկ Կարապետյանին եւ հստակ պատասխան եք ստացել։ Եվս մեկ անգամ ձեզ բոլորիդ եւ մեր հայրենակիցներին ասում եմ, մեր վարչապետի թեկնածուն Սամվել Կարապետյանն է եւ դա բացարձակապես քննարկման ենթակա չի։ Ձեր տված մեր քվեները, դրանք մեր քվեներն են, դրանք Սամվել Կարապետյանի քվեներն են եւ ձեզ հավաստիացնում եմ, որ որևիցե մեկին 0.5 թղթի կտոր չի գնալու։ Իսկ եթե չգրանցեն ձեր կուսակցությունը կամ մերժեն գրանցումը կամ ինչ-որ պահից խնդիրներ առաջանա, դիմեն դատարան։ Վահե ջան, քիչ առաջ նորից անդրադարձանք այդ հարցին, բոլոր հնարավոր տարբերակների լուծումները կան։ Գնանք առաջ, մինչև վերջին տարի պլաններն ունենք։ Պարոն Ալեքսանյան, արդեն Վիտալի Բաղդասարյանը, վարչապետի խոսնակը, գրառում է անում եւ ձեզ խորհուրդ է տալիս, որ ձեր քաղաքական դյուրախաղերը շարունակեք Հայաստանից անդին, Կալուգայում։ Դուք իրեն ինչ խորհուրդներ կտաք։ Ձեզ այսպիսի մի բան կասեմ, խորհուրդ չեմ տա, այդ հետո իրենց խորհուրդ չեմ տա, որովհետև այս տարիների ընթացքում հստակ հասկացել ենք, որ իրենք ունակ չեն որևիցե խորհրդի լսելու։ Այս տարիների ընթացքում բազմիցս խորհուրդներ են տրվել իրենց ամբողջ թիմին, որպեսզի ճիշտ աշխատեն։ Անձամբ ես էլ բազմիցս ունեցել եմ փորձ ուղիղ խորհուրդ տալու, մարդիկ չեն ընկալում եւ Նարեկ Կարապետյանը այս վերջերս լավ օրինակ բերեց, Սամվել Կարապետյանը տարիներ շարունակ, տասնյակ տարիներ շարունակ իր գործով, իր օրինակով եւ իր խորհուրդներով փորձել է այնպես անել, որ ամեն ինչ աշխատի ճիշտ ի բարօրություն Հայաստանի Հանրապետության եւ ի բարօրություն մեր ժողովրդի։ Հասկանում ենք, ներողություն, հասկացել է, որ չի ստացվում, հիմա ուղղակի ձեռքերը շորերը բարձրացրել, ասում է՝ մի կողմ գնացեք, ես ինքս կանեմ։ Ես եմ շնորհակալ։ Քաղաքացիական պայմանագիրը կարծես թե քարոզարշավը ավելի շուտ է սկսել, քան օրենքն է թույլ տալիս։ Հավանաբար նկատած կլինեք, պետական շենքերի վրա սրտիկներ են փակցված եւ վերևում գրված է խաղաղություն։ Դա խաղաղության գովազդն է, թե քաղաքացիական պայմանագիրը։ Տեսեք, դա իրենց թվացյալ եւ մեր ժողովրդին խաբելու ինչ որ ակցիայի կամ քարոզչություն, մեր հայրենակիցները արդեն այս տարիների ընթացքում հասկացան, որ որևիցե խոսք իրենց կողմից հնչած արժանահավատ չէ եւ առավել եւս ինչ վերաբերվում է խաղաղության, 2021 թվականի ընտրություններից առաջ էլ խոսք էին տալիս խաղաղություն եւ 4-ը գերլարում բերեցին ժողովրդի գլխին, ամենակիչը, ասեմ, Տավուշից շրջաններ հանձնվեցին, ժողովուրդը հասկացել է, որ էլ չի լինելու։ Տեսեք, մեր թշնամին էլ հասկացել է, որ մեր այսօրվա իշխանությունները թույլ են եւ թուլացրել են Հայաստանը եւ օգտվում են առիթից եւ պահանջատիրական ձևով շփվում են եւ այս իշխանություններն էլ սպասարկում են իրենց օրակարգը։ Այդ իսկ պատճառով ասում ենք, որ շուտով Սամվել Կարապետյանը կլինի վարչապետ, մենք կունենանք ուժեղ Հայաստան, կունենանք ուժեղ տնտեսություն, կունենանք ուժեղ դիվանագիտություն, կունենանք իրական երկարաժամկետ խաղաղություն։ Շնորհակալ եմ։ Ներկուսակցական քարոզարշավը ԿՊ-ի սկսվել է եւ տեսնում ենք Փաշինյանը մեկ քաղաքացու տոպրակ է պատրաստում, վերև մեկ կաղնի է խաղում։ Դուք ինչպես եք պլանավորում քարոզարշավը իրականացնել եւ ունեք արդեն կարգախոս։ Մեր քարոզարշավի մանրամասների մասին շուտով կասեմ, բայց հիշատակեցիք մի նարդի խաղալու օր, որը հավասար էր պեռաշկի ուտելու օրվան, երբ մեր հարևան բարեկամ պետությունը պատերազմի մեջ էր եւ մեր երկրի երկրի ամբողջ ղեկավար կազմը մի ավտոբուսով շրջում էր մարզերով, պերաշկի ուտելով, նարդի խաղալով, այդ ամենակիչը անհարգալից վերաբերմունք էր մեր հարևան բարեկամ պետությանը։ Դուք ինչ որ նշում եք, տոպրակ է բարձրացնում ինչ որ բան, հավանաբար ավելի շուտ համոզված եմ, որ շատ նմանատիպ վիդեոներ եք տեսել, թե ինչպես են վերաբերվում Նիկոլին մեր քաղաքացիները, ինչպես են ինչ բացասական վերաբերմունք կա Նիկոլի եւ իր թիմի հանդեպ առհասարակ մարզերում եւ առավել եւս իրենց առաջի ուղիղ եթերում ինչքան հետաքրքիր պատմություններ եղավ, ձեզանից շատերի կողմից շատ հետաքրքիր փոքրիկ ռիլեր կտրտվեցին եւ բոլորս էլ ականատես եղանք։ Ես եմ շնորհակալ բոլորից լավը։